Անչափ համեղ, փափուկ, հայկական կլոր գաթա։ Եկեք միասին պատրաստենք։ Տարայի մեջ կոտրում ենք 6 ձու, որից 2 դեղնուցը առանձնացնում ենք վրան քսելու համար։ Ավելացնում ենք թթվասերը և մածունը։ Ձեռքի հարիչով լավ խառնելուց հետո ավելացնում ենք հալած կարագը, աղը, վանիլային շաքարը և փխրեցուցիչը։ Այս ամենը լավ հարելուց հետո ավելացնում ենք ալյուրը։ Ավելացնում ենք այնքան, մինչև ստանանք ձեռքերին չկպչող խմոր։ Բաժանում ենք 3 հավասար մասերի, հունցում ենք և թողում ենք հանգստանա 15 րոպե։ Այդ ընթացքում կարող ենք պատրաստել միջուկը։ Խորեզի համար հարկավոր է ալյուր, շաքարավազ, կարագ և վանիլին։ Լավ խառնում ենք, մինչև ստանանք համասեռ զանգված։ Ստուգում ենք այսպես, եթե ունի այս տեսքը, ուրեմն պատրաստ է։ Այս ամբողջ գործողությունը կատարելուց հետո ձևավորում ենք, վրայի շերտին քսում ենք ձվի դեղնուց և եփում ենք 170-ից 200 աստիճան նախապես տաքեցված ջեռոցում։ Լավ օր եմ ցանկանում բոլորիդ, բարի ախորժակ։